Բարև ձեզ. Այսօր շատ միամար ծանր օրը, բայց մյուս կոմիտետ օրնա, որ մենք պետք է միշտ հիշելով և հարգելով հիշատակը բոլոր զոհվածների, հասկանանք, որ մեր վերածնունդը մեր ապագան մեր ձեռքերի մեջ է, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ օրը չէլ տենց օր մեր պատմության մեջ չլինի, ես ուզում եմ խնդրեմ բոլորին մի րոպե ոտքի հիշենք բոլորի զոհվածների. Շնորհակալություն. Առաջին մեր հանդիպումն այս ուզում եմ ձեզ բոլորին այս իմ նոր կարգավիճակում ողջունեմ, ասեմ, որ եկել եմ ձեր հետ միասին ամեն ինչ անենք, որ Արցախը ունենա ամենակ հաղթանակի տոներ, ոչ թե պարտության հետ կապված հիշատակային օրեր։ Երկրորդը ուզում եմ ասեմ, որ ես ուզում եմ նշեմ, որ եկել եմ ոչ թե պետական նախարարի պաշտոնը զբաղեցնելու, այլ ճգնաժամի մեջ աշխատելու ձեր հետ միասին։